Որպեսզի ավելի խորապես ծանոթանանք հայերի պարտք վերցնելու պատճառներին ու նրբություններին, մեր լրագրողական ահավոր թիմով կազմակերպեցինք սուպեր հետաքննություն։ Գնեցինք նոր հեռախոսահամար և ՊՆ Samsung հեռախոս։ Քաղաքի բանուկ հատվածներում փակցրեցինք հայտարարություններ, որ պարտքով գումար ենք տալիս։ Եվ ահա, արդյունքն իրեն սպասեցնել չտվեց, հենց նույն օրը իմ ՊՆ Samsung-ին ստացա առաջին հեռախոսազանգը։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գումարի համար է։ Ինչի համար, նպատակը ո՞րն է։ Նշանդրեք ունեմ պարտք։ Նշանդրեքը ձե՞րն է լինելու։ Դե, դա ոնց ես չէ, ես 57 տարեկան եմ, ինչպես ասեմ։ Որքան գումար է անհրաժեշտ։ Միլիոնի կարգի։ Կասեք, ինչ եք աշխատում։ Մանկական 100 000 աշխատավարձ կա։ Բայց եթե ձեր աշխատավարձը 100 000 է, եթե 50 000-ը վճարեք պարտքը փակելու համար, ձեր ձեռքը փող չի մնա։ Ամիսը ուղարկում են 200 000։ Որտեղից է ձեր ավելի եկամուտը։ Ամերիկայից են ուղարկում։ Ո՞վ է ուղարկում։ Ընկերը, մանկության ընկերը։ Ունե՞ք ինչ-որ կոմպրոմատ ձեր ընկերոջ դեմ, որ եթե չուղարկի, օրինակ, կարող եք օգտագործել։ Եթե չուղարկեք, ես կտամ ձեռնոց կմնամ զալում։ Բայց դուք մեզ պետք չեք։